Քննարկում ենք հարց համար 33 Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում փոփոխություններ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի համար 2121-ն որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագիծը բավական մեծ փաթեթ է, որտեղ առաջարկում է բյուջեի մասին օրենքում լրացումներ, փոփոխություններ և վերաբաշխում իրականացնել, մասնավորապես առանձնացնեմ մի հատված, որը վերաբերում է մեր վարկային միջոցներով իրականացվող ծրագրերին և դրանց շուրջ առաջացել է որոշակի պարտավորություններ, ծրագրեր կա, որոնք ավարտում ենք և անհրաժեշտ է վճարել շինարարներին, խորհրդատուներին կամ տեխնիկական հսկողներին, մասնավորապես դա կենսական նշանակության ճանապարհային ցանցի ծրագիրն է, որը այս տարի ավարտում ենք, մյուսը M6 Վանաձոր Ալավերդի Բագրատաշեն 51 կիլոմետրանոց հատվածն է, որը գրեթե ավարտում է մի հատված միայն կմնա հաջորդ տարի, և հյուսիսարավ ծրագրի Թալին Լանջիկ 18.7 կիլոմետր հատվածն է, որը նույնպես հիմա ավարտական փուլում է, որոշ ուղղակի տեխնիկական շտկումներ է մնացել։ Ընդհանուր առմամբ այս 3 ծրագրերի համար առաջարկում է միշտ ծրագրային վերաբաշխում իրականացնել և մեր նախարարության տրամադրել 1,235,000,000 դրամ, դրանցից 595,000,000 դրամը կենսական նշանակության ծրագրերի համար է, 460 M6 ծրագրի համար և 180 Թալին Լանջիկ ծրագրի համար, ընդհանուր 1,235,000,000, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, պարոն Սանոսյան, հիմա դուք մենք հայտարարեցինք, որ 2022 թվականի ընթացքում արդեն իսկ 500 կիլոմետր ավտոճանապարհներ հիմնանորոգել ենք կամ նորոգել ենք կամ կառուցել ենք, և մենք հստակ ունենք այդ ճանապարհների ցանկը, այսինքն եթե որևէ մեկը մեզ հարցնի, թե այս կիլոմետրերը ինչպես ենք ստացել, մենք ճանապարհների ցանկը ունենք և անհրաժեշտության դեպքում կարող ենք հրապարակել։ Այո, ամբողջ ցանկը մանրակրկիտ ունենք, որ ճանապարհներ են, միջպետական են, տեղական են, հանրապետական են, որ հատվածում է քանի կիլոմետր է, նույնիսկ ունենք հետևյալ մանրամասնությամբ, ենթադրենք նախատեսված էր 10 կիլոմետր ասֆալտապատել, բայց հիմա 8 ու 7-ն է ասֆալտապատված, այդ 500-ը, որ հայտարարել ենք, այդպես ենք հայտարարել, այսինքն այդ թիվը ակնհայտ է տարեվերջին եղանակներից կախված կավելանա, ամբողջ ցանկը ունենք։ Իսկ ես ճիշտ եմ հասկանում, որ սուբվենցիոն ծրագրերով ասֆալտապատված ճանապարհները մենք ներառել ենք, թե չենք ներառել այս ծրագրի մեջ։ Իսկ մոտավոր պատկերացում ունենք, այսինքն 500 կիլոմետր առանց սուբվենցիոն ծրագրերի, և այստեղ ներառել ենք մեն ասֆալտապատ ճանապարհները, այսինքն գրունտային ճանապարհները, որոնք մենք կառուցել ենք, այդ ճանապարհները ընդհանրապես ներառված չեն։ Հիմա իմ ձեռքի տակ եղած ցանկի մեջ բոլորը ասֆալտապատ են, բացի 2 ճանապարից, բայց դրանք 500-ից ավելի մեջ են, դա շուրնուխ և բարձավան գնացող ճանապարհներն են, մենք որոշել ենք նաև ձեր հանձնարարությամբ, այդ ճանապարհները ամեն ինչով նման են բոլոր ճանապարհներին, ջրահեռացում, ճանապարհային նշաններ, հենապատեր և այլն, միայն վերջին ասֆալտապատ շերտը չկա, բայց 500 մոտ 20 կիլոմետր մենք ունենք առանց այս 2 ճանապարհ, արդեն հիմա ունենք։ Եվ նաև պետք է արձանագրել, որ մենք նաև ընթացքի մեջ գտնվող բավականին խոշոր ծրագրեր ունենք, ճանապարհաշինական, որոնք շարունակում են, այդ առումով ես կուզենայի նշել հատկապես Տաթև Լծեն Շամբ, հետո Նորավան, հա, եթե ճիշտ եմ հիշում, ճանապարհը, որը շատ կարևոր է, նաև տեղ կորնիձոր ավտոճանապարհը և էլի շատ ճանապարհներ կան, որ նկատի ունեմ, որ մենք 500 տարվա ասֆալտապատ ճանապարհների նշաձողը նաև հաջորդ տարվա համար ենք պահում, ճիշտ ենք հասկանում։ Մենք բավական ճանապարհներ ունենք ընթացքի մեջ, որոնք դուք նշեցիք, նույն Տաթև Լծենը պետք է ուրախությամբ արձանագրել, որ 20 կիլոմետրից 17 ու 8 կիլոմետրը արդեն ասֆալտապատ է,
Մեր խնդիրը մնում է տեղ շամբ լծեն հաջվածը, եթե կարողանանք ասֆալտապատել, նորավանը արդեն ասֆալտապատել ենք եւ կստացվի, որ կարողանանք ճանապարհը ձմռանը օգտագործել, դեռ չխոստանամ, բայց մենք էլ շինարական ընկերությունները բոլորս աշխատում ենք այդ ուղությամբ, եթե մի քիչ եղանակային պայմանները բարենպաստ մնան։ Դե մենք հասկանում ենք, չէ՞, ճանապարհի նշանակությունը, պետք է ամեն ինչ անել, որպեսզի այս ձմռանը բեռնատարները դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն գնացող եւ այնտեղից եկող այդ ճանապարհով երթևեկեն։ Այսինքն Տաթևի ոլորանները կարողանան շրջանցել եւ ընդհանրապես Տաթև գյուղ բնակավայր չեն մտնում, այլ միանգամից միանում են Սիսանի մոտակայքում, միանում են լծեն բնակավայրով Մայրուղում M6 Մայրուղ, M2 Մայրուղուն։ Շատ կարևոր է, որ որպեսզի մենք բոլոր ջանքերը գործադրենք, որպեսզի այս խնդիրը լուծենք։ Հիմա ասֆալտապատումով, թե ասցիկ արդեն մեծ մասը փաստորեն նաև ասֆալտապատված է, 2 կիլոմետրա մնացել, այսինքն 3 կիլոմետրա մնացել։ Դե 3 կիլոմետրի, այդ 3 կիլոմետրը, որ կառուցում ասֆալտապատվում, արդեն ավարտում ենք ճանապարհը։ Տաթև լծենը կավարտենք, ընդ որում 10 կիլոմետր։ Շամբի հատվածն էլ հետ է։ Չէ, շամբը 6 կիլոմետր առանձին է, որտեղ լավ է։ Չէ, դե հիմա գիտեք ինչ, դուք անթատ ուրիշ հատվածներով եք ներկայացնում, դուք ձեր աշխատանքային թղթերով, բայց մեզ ճանապարհն է հետաքրքիր։ Իմ հարցը հետևյալն է, առանց Տաթև մտնելու բեռնատարները կարողանան M2 Մայրուղի հասնել։ Այս տարի կարող ենք այդ խնդիրը լուծենք։ Եթե Տաթև շամբում կարողանանք ասֆալտապատել, այո, բայց եթե դեռ կա։ Շատ լավ, դե պետք է ամեն ինչ անել, որպեսզի լուծվի։ Համեցեք։ Ավարշապես ձեր նախորդ հարցին անդառնամ, բացի 500 կիլոմետր վերանորոգված եւ կառուցվող ճանապարհներ, մենք սուբենցիայով տարեկան միջինում կառուցում կամ վերանորոգում ենք 145 կիլոմետր երկարությամբ ներ համայնքային ճանապարհներ։ Այսինքն հիմա այս տարի կարող ենք այդ չափի 100 կիլոմետրից ավել ճանապարհ կառուցվել։ Առնվազն այո, 145 կիլոմետր ճանապարհ այս տարի կանենք, ըստ նախնական հայտերի նույնքան էլ 2023 թվականի համար նախատեսված ունենք։ Այսինքն հիմա կարող ենք ասել, որ իրականում 640 640 կիլոմետր ասֆալտապատ ճանապարհ։ Այո, 500 եւ գումարը սուբվենցիոն ճանապարհն է համարվում։ Շատ լավ, դե այս դեպքում հասկանում ենք, չէ՞, երբ որ ասում ենք ներհամայնքային ճանապարհ, համայնքների խոշորացման արդյունքում արդեն շատ դեպքերում նախկինում միջ համայնքային նշանակություն ունեցող ճանապարհները հիմա դարձել են ներհամայնքային, բայց դրանից էլի խնդրի էությունը չի փոխվում, կարևոր է, որ այո, այդ աշխատանքի տերը նորմալ պահվի։ Խնդրեմ այլ դիտարկումներ, հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։